չկա։ Լավ, լավ։ Դե ասեց էլի Մարկոսյանը եկա տարա։ Ես չէր, որ քեզ հանեց ռադարից աշխորհրդից։ Ինչ եք այդտեղ փսփսում, արագացրեք։ Հիմա թեկվում ես ու ասում ես, որ ես եմ նախագահ աշխորհրդի եւ վերջ։ Ես երբեք ցանկություն չեմ ունեցել մարդկանց կառավարել ու չեմ հասկացել այն մարդկանց, ովքեր ունեցին այդ միտքը։ Անում եմ ես վախենում քաոսից։ Հասմիկ ջան, ես գիտեմ, որ դու բարձր առաջադիմություն ունես եւ նաեւ կազմակերպչական մեծ ճիղ ունի։ Շատ լավ է, ես միայն կողմ եմ։ Ինչին։ Հասկանում եմ, ուզում ես ձերքդ բռնեմ, քեզ գրկեմ, ճանապարհեմ տուն, բայց անցավ։ Գնաց կը գնաց։ Հանչած գալիս քեզ ֆիզիկան օգնեմ։ Որտե՞ղ։ Մեր տանը։ Ինչ-ի՞ չա։ Ֆրանսիայի տոմսեր։ Շուտով մեկնում ենք երկրից։